Զինծառայողների ապահովագրության հիմնադրամը սկսել է սեպտեմբերի 27-ից հետո զոհվածների ընտանիքների փոխհատուցումը։ 20 զինծառայողի մասով որոշումն արդեն կա, հրապարակվել է հիմնադրամի կայքում։ Կա, այսպես ասած, դիմումների փաթեթի պատրաստման գործընթաց, կազմում են այդ ընտանիքի անդամներին, շահառուներին հայտնաբերում են, փաստաթղթային այդ փաթեթը պատրաստում են և ուղարկում են մեզ։ Երբ որ մենք ստանում ենք երկօրյա, երրորդյա ժամկետում ուսումնասիրում ենք դա և արդեն հատուցումները տալիս ենք։ Պատերազմում զոհված սպայական կազմի զինծառայողի փոխհատուցումը 82 միլիոն դրամ է։ Պայմանագրային կամավորագրված անձինը 70 միլիոն դրամ, իսկ պարտադիր զինծառայողի ընտանիքը կստանա 58 միլիոն դրամ։ Այս գումարից 10 միլիոնը վճարվում է միանվագ, մնացածը ամսական վճարներով 20 տարիների ընթացքում։ Փոխհատուցումը նախատեսված նաև առաջին և երկրորդ կարգի հաշմանդամություն ստացածների համար։ Շահառունական գործընթաց է լինելու, շաբաթական 2-3 նիստ կանենք և այդ հատուցումները հեղթով կտանք։ Մարզերում ապրողները փոխհատուցման համար պետք է դիմեն մարզպետարաններ, իսկ Երևանում թաղապետարաններն են զբաղվում այդ գործով։ Յուրաքանչյուր թաղապետարանում թեժգծի հեռախոսահամարներ են առանձնացվել, որոնք հրապարակված են Երևանի քաղաքապետարանի և հիմնադրամի կայքերում։ Քանաքեր Զեյթունի թաղապետարանում դիմումներ ամենօրեն ստանում։ Երբ որ անհրաժեշտ ամբողջ փաստաթղթերի ցանկը լրացված է լինում, տեղում լրացվում են դիմումները, շահառուները։ Լինում են դեպքեր, երբ զինծառայողի ընտանիքի անդամներից շահառու հանդիսացող որևէ անդամ ինչ-իշ պատճառներով առողջական կամ հուզական վիճակից ելնելով չի կարողանում ներկանալ վարչական շրջան, այդ դեպքում իրավաբանական բաժնի աշխատակիցները մենք ինքներս այցելում ենք տուն։ Ամսական յուրաքանչյուրի աշխատավարձից պահվող հազարական դրամի միջոցներով գործող հիմնադրամը փոխհատուցում էր 2008 թվականից հետո զոհվածների ընտանիքներին ու հաշմանդամություն ունեցողներին։ Այս պատերազմը էականորեն մեծացրեց շահառուների թիվը և բոլորին օգնություն տրամադրելու համար հիմա պետությունն ու հիմնադրամը նոր մեխանիզմներ են քննարկում։